Բարձրացես։ Այսօր պատրաստելու ենք մոխիտո կոկտեյլը։ Աշխարհում ամենաճանաչված կոկտեյլներից մեկը, ամենաշատ պատրաստվող կոկտեյլներից մեկը, ամենաշատ խմվող կոկտեյլներից մեկը։ Կոկոսով մոխիտոն կոչվում է կոխիտո։ Պատրաստել կարելի է ելակով, վալունգով, վասաբիով, տոել բամյայով։ Չէ, դի մարգարիտան է։ Կարո՞ղ չէ, բլենդենք արա, մի անգամ հիշում եմ։ Մոխիտո կոկտեյլը շատ թարմ ամառային կոկտեյլ է, որը բոլորն են սիրում են պատրաստել եւ սարքել։ Դրա համար մեզ պետք է շաքարի ու շաքարիով։ Մենք պատ պետք է խմել, չէ՞։ Շաքար են գցում մեջը։ Շաքանակագույն, շաքանակագույն շաքարիոից լցնում ենք 2 կուբիկ, 2 կուբիկ լցրեցինք շաքարիոից, եւ հետո գալիս է լայմը։ Լայմը մենք կտրտրել ենք, այս կտրած լայմը միանգամից օգտագործենք, որպեսզի տենց չմնա, բայց չճանա։ Եթե շկանանիքի ձենա։ Խնդրում եմ, փակեք այդ կանանիքի ձերը։ Լցրեցինք լայմը բաժակի մեջ։ Փախանցա։ Խորացնք մենակ նկարել։ Այն մեկ ցմենք բաժակի մեջ, որ շաքարը պետք է լուծվի։ Լուծվի, որ տես խմբի է, դի տեսի ուտենք այն շաքարը, հետո մենes լայմը կծամենք, հետո մենes ռոմը կխմենք, նանը տես կողից հոտքը քաշենք, կդառնար մեր համար մոխիտոն ուրիշ ձև։ Սա կոչվում է մադլեր։ Լայմը ճզմում ենք, որպեսզի մեջից դուրս գա հյութերը եւ եթերային յուղերը, կեղևից, կեղևից այդ եթերային յուղերը շատ համ տեսքով, շատ համ են տալի։ Ճզմում ենք նրան, որպեսզի լուծվի նաեւ հյութից լայմի հյութից դուրս եկ։ Լայմից դուրս եկած հյութից նաև լուծվի շաքարը։ Շաքարը լուծվում է, սարքում ենք մի հատ սմես։ Այս սմեսին ավելացնում ենք մենք նանա։ Նանան դա երրորդ բաղադրիչն է մեր մոխիտոյի։ Երրորդ բաղադրիչը պետք է տերևազրկել նրան ճյուղերից, այս ճյուղերից, տերևազրկում ենք նանան, որտեղ ճյուղերը մեզ պետք չեն, դի ոնց որ ծառից, խոսքի խնձորի ծառից հանենք խնձորի ծառը, ուտենք ոչ թե պտուղները։ Ասացի որ բորշուտ ենք խանգարում, ասել չէ։ Հա։ Վերցնում ենք նանան, հապտակում ենք նրան, էսի քիչ եղավ, մի քիչ ենք նանա վերցնում, նանայից օրինակ ես չեմ սիրում ոչ մի երգ։ Նանային ապտակում ենք, թեթև ապտակում ենք, որպեսզի նա չնեղանա, բայց մի հատ ուշքի գա, ուշքի եկավ նանան, լցնում ենք նրան ռոմը, կուբայից եկած մեզ հայտնի շատ շաքարի տենց խառը ձիերից պատրաստված, բեղնավորված եւ դուրս եկած ձիերը, դրանք կոչվում են գրիզնակրովկա։ Ալկոհոլը լցնում ենք շաքարերից պատրաստված 50 մլլիտրի չափով, օգտագործում ենք այն բաժակը, բանը սենց էս կոմենկով, ու կար նաև խառնված ձիերի, այն որ դվարնի աշկա դրսի շների ոնց որ, ըստ տարբեր իրար այդ խաչասերված շների ու ձիերի լցնում ենք, հետո սառույցը, լցնում ենք ոչ թե աղացած, բայց եթե ուզում եք աղացած սառույց լինի, վերցնում եք նա բաչը, սրտիչ, սրտիչը վերցրում, սրտիչի մեջ լցնում եք սառույցը, կեղտոտ փոշում էին նաև կոկտեյլ ձիարշավա վազքերը, կոչվում էին կեղտոտ, որովհետև ձիերը, որոնք վազում էին եւ սառույցը լցնում եք սրտիչի մեջ եւ սկսում եք փաթաթում եք նրան եւ ջարդում եք ամենապարզ ձևերով, որը կա աշխարհի երեսին։ Կոկտեյլ ալկլորի պոչ, պոչը ալկլորի ընդհանրապես լինում է գույնեզգույն, այսինքն միախառնված։ Խփում եք նրան ինչով հնարավոր է, օրինակ խփում եք այս սրանով, խփում եք սեղանին, խփում եք հատակին, էլ չկզրեմ մզեմ։ Մանրացնում ենք սառույցը, որպեսզի լինի մանր սառույցը, այդ ոչ մի բանի համար չեն մանրացնում սառույցը։ Սառույցը մանրացրեցինք, լցրեցինք նրան կոկտեյլի մեջ, լցնում ենք հաղացած սառույցը։ Բոլոր ինգրեդիենտները լցված են բացի 5-րդ ինգրեդիենտից, 5-րդ ինգրեդիենտը դա մեր մոտ կլինի մի վարկան։ Շնորհակալություն սպասելու համար, 5-րդ ինգրեդիենտը դա գազավորված ջուրն է, գազավորված ջրից լցնում ենք համարյա մինչև վերջ,
Օփ, այս կաթիլները լինում են, որովհետև դե լինում է, հիմա լինում է։ Ավելացնում ենք ձողիկը։ Ձողիկով էլ հենց խառնում ենք, եթե ձողիկ չկա, կարող ենք խառնել գեթալով։ Ձողիկ, ձողիկը շատ է ժանը, կարա կառնենք խամուտից տուն ունենք, շատ անգամներ պետք է գալիս։ Հա, իստիմա է ձը։ Դա։ Ստարայինս է։ Խառնեցինք մոխիտոն, մեր արդեն պատրաստ կոկտեյլը, նրան մնում է ավելացնել մի քիչ էլ աղացած սառույց, տեսքի համար, ավելի տեսքի համար։ Տեսքի համար ավելացրեցինք, էսի շատ գեշերով, չէ՞։ Հա, դա։ Կոկտեյլը պատրաստ է, կոկտեյլը վայելելու համար մեզ պակասում է գեղեցկությունն է, կոկտեյլի հիմքն ու համը, հիմքը կա, համն է մնում, համը չէ, դա ջի հոտն է մնում, հոտը, արա կարոշի նանայք մի հատ ճոպոսն ու մեջը, որ համով լինի, սիրուն լինի, ավելի գեղեցիկ ու համով լինի։ Կարանք սենց վերցնենք մի հատ փունջ, կսենք նրան բանը եզրին բաժակի, դնում ենք ձողիկի կողքը, որ սենց մոտենալուց կոկտեյլին, Հոտը գալիս է, այդ հոտը պետք է քաշել։ Խառնված արյուն, խառնված կոկտեյլներ, ոչ մաքուր կոկտեյլներ, ոչ մաքուր ձեր, մաքուր կոկտեյլներ։ Սյո, կոկտեյլը ամբողջովին պատրաստ է, ներում է նրան վայելել։